Թումանյանի թանգարանը Երևանի խորհրդավոր ու գողտրիկ անկյուններից մեկն է, որը ավելի քան 6 տասնամյակ հազարավոր այցելուների համար մշտապես բաց է պահում իր դռները եւ ամեն անգամ ամեն այցելուի համար բացահայտում Թումանյանի հարուստ աշխարհը, վստահաբար ոչ մեկ անգամով սպառելի, բայց հնարավորինս գայթակղիչ դարձնելով եւ ակնկալելով նրա հաջորդ այցը թանգարան։ Մենք թանգարանի մի հատվածում ենք, մի սրահում ենք, որտեղ պիտի անդրադառնանք Թումանյանի գլուխգործոց ստեղծագործություններից մեկին, Անուշ պոեմին, որի վրա Թումանյանը շատ երկար աշխատեց, շուրջ 10 տարի եւ ծնունդ տվեց հիասքանչ պոեմին։ Տարիներ անց այս պոեմը պիտի հիմք դառնար կոմպոզիտոր Արմեն Տիգրանյանին ստեղծելու Չքնաղ Անուշ օպերան։ Եվ թանգարան այցելելիս այցելուները հնարավորություն ունեն վայելելու Անուշ օպերայից մի քանի հնչյուններ, զուգահեռաբար դիտելով գեղեցիկ Չքնաղ լորվա բնությունից մի անկյուն։ Թումանյանը սերում է Մամիկոնյան նշանավոր իշխանական տոհմից եւ սա մեծ բացահայտում է եղել Պատանի Հովհաննեսի համար եւ շատ ոգևորիչ հանգամանք ի սկզբանե, բայց հետո միայն ավելի ուշ գիտակցեց, որ դա ավելի մեծ պատասխանատվություն է եւ մեր առջեւ մենք կարող ենք տեսնել այդ տոհմին վերաբերող տրված ազնվական փաստաթղթեր, որոնք շնորհված էին Թումանյանի պապին Հովհաննես աղային, որը հանճարեղ զինվորական տոհմի սերունդներից էր եւ ճանապարհաշինության շատ ակտիվ մասնակից եւ հետո Թումանյանը որոշեց, որ այս փաստաթղթերը, որ կա արխիվում, հասկանալ իրենց տոհմագրությունը առհասարակ եւ ունի իր ձեռքով գծված տոհմածառ, որը իրեն տարավ պատմական ակունքներ մինչեւ 10-րդ դար եւ պարզվեց, որ տարոն աշխարհից դեռևս 10-րդ դարում մի խումբ Մամիկոնյաններ Թումանյան ազգանունը կրող տեղափոխվել են Դսեղ եւ բնակություն են հաստատել Դսեղում եւ փաստորեն ինքը այդ տոհմի ներկայացուցիչն է։ Իր գիտակցական շրջանը, որ Թումանյանը փորձեց ծնողներից ինչ-որ բան ավելի մանրամասը իմանալ, բավական վաղ շրջանից է եղել, մոտ 4-5 տարեկանից, որովհետեւ իրենց տունը Դսեղի տունը մի հսկայական հավաքատեղի էր գյուղի մեծերի համար, որովհետեւ հայրը Տեր Թաթևոսը գյուղի քահանան էր, չափազանց խորթավոր մտածողությամբ մի մարդ, Թումանյանը միշտ հորը ասում է կյանքում ամենալավ ու ամենամեծ բանը, որ ունեցել եմ, հայրս է եղել եւ լավ մարդու մասին իմ պատկերացումը հորովս եմ կազմել։ Բայց այս հայրը խորթավոր լռություն է ունեցել եւ շատ բան չէ, որ փոխանցել է Հովհաննեսին։ Ի տարբերություն հորը, մայրը չափազանց աշխուժ կին է եղել, Տիկին Սոնա Քոչարյանը, որը թերևս չնայած որ գրել կարդալ չգիտեր, բայց ասում է հեքիաթների ու լեգենդների մի ամբողջ թեմարան է եղել այս կինը եւ փոքրիկ Հովհաննեսին այդ հեքիաթների մթնոլորտում է մեծացրել։ Ու քանի որ շատ հաճախ էր լինում սարերում, Հովհաննեսին փոքրիկին, որ իրենց տան առաջնեկն էր, իր հետ տանում էր սարերը եւ ասում է, որ իր մանկությունը անցել է բնության ամենաչքնաղ անկյուններում։ Տառաճանաչ դարձավ հորեղբոր շնորհիվ, գյուղում դեռ դպրոց չունեին, հավաքել էր Գրիշկաբիձյան գյուղում տարբեր տարիքի երեխաների, այդ թվում փոքրիկ Հովհաննեսին եւ տանը գրաճանաչ դարձրեց։ Բնականաբար ընտանիքը շատ կարևորում էր կրթությունը եւ Հովհաննեսից հետո ծնվել էին մյուս քույրերն ու եղբայրները, ընտանիքում 8 երեխա էին եւ հայրը որոշեց, որ Հովհաննեսին եւ եղբորը պիտի տեղափոխի մեկ այլ կենտրոն, ամենամոտ այդ ժամանակ Ջալալօղլի քաղաքն էր, մոտենանք խնդրեմ այդ պահարանին, որտեղ կարող ենք տեսնել արդեն Հովհաննեսի դպրոցը եւ աշակերտական կազմը ոչ իր դասարանի, այլ ամբողջ դպրոցի։ Տիգրան Տեր-Դավթյանն է հիմնադիրը եղել, շատ ուսյալ, լուսավոր մի մարդ, որ դպրոցը ժամանակի համար բավական առաջադեմ դպրոց է եղել, առաջին որ երկսերտ դպրոց է եղել,
աղջիկները տղաները հավասար իրավունքներով հավասար կրթություն են ստացել, ինչը այդ շրջանի համար քիչ հանդիպող երևույթներից էր, եւ երկրորդը, որ հայերեն առարկաները, հայագիտական առարկաները շատ բարձր մակարդակի վրա են դրել։ Եվ սա էլ պատճառ դարձավ, որ 1880-ականների երկրորդ կեսին, երբ որ ցարական Ռուսաստանը սկսեց հակահայկական հայահալած քաղաքականություն, այդ դպրոցը դարձավ առաջի թիրախներից մեկը, փակվեց։ Բայց մինչ այդ Պատանի Հովհաննեսի մեջ արթնացել էր գրքերի եւ կրթության նկատմամբ մեծ հետաքրքրությունը շնորհիվ իր ուսուցչի, որը տանը ուներ հսկայական գրադարան եւ իր լավ սովորող աշակերտներին ողջևորելու համար նրանց միշտ ուղեկցում էր իր տուն, խորհուրդ էր տալիս կարդալու գրականություն եւ պատկերացրեք 9-10 տարեկանից արդեն Թումանյանը պատկերացնում էր, որ երբևէ ինքը կլինի Եգիպտոսում եւ իր աշակերտական տետրերի վրա նաեւ նկարում էր իր պատկերացրած Եգիպտոսը, բուրգերը, փարավոնների խորհրդավոր աշխարհը։ Հենց այս տարիքում, այս երևակայության մեջ էլ հանկարծ սիրահարվեց Հովհաննեսը։ 10-11 տարեկան Հովհաննես սիրահարվեց ուսուցչի աղջկան Վերգինեին եւ չնայած մինչ այդ փոքրիկ բանաստեղծական փորձեր արել էր, բայց ոչինչ չի պահպանվել այդ փորձերից, դրա համար նրա այս բանաստեղծությունը համարվում է առաջինը, շատ հայտնի, անուշիկ մի ստեղծագործություն, հոգուս հատոր, սրտիս կտոր, դասիս համար դու մի հոգար, թե կան դասեր, կան նաև սեր, եւ ինչ զարմանք իմ աղավնյակ, որ կենթանի մի պատանի, սերը սրտում, դաս է սրտում։ Իհարկե պատանեկան սերը շատ արագ էլ իր ավարտին է հասնում, բայց մնում է բանաստեղծությունը որպես ստեղծագործող Թումանյանի առաջին փորձերի սկզբնակետը, որը մեզ հասել է։ 3 տարի ընդամենը հասցրեց այս դպրոցում սովորել եւ ուսումը կիսավարտ, գյուղ վերադարձավ, բայց այնտեղ բնականաբար անելիք չուներ եւ այս անգամ էլ հայրը որոշեց, որ Հովհաննեսին պիտի տանի մեկ այլ կրթական կենտրոն, արդեն Հայաստանից դուրս, Թիֆլիս քաղաքում, Թիֆլիսի Ներսիսյան դպրոց։ 13-14 տարեկան էր, երբ որ տեղափոխվեց Թիֆլիս եւ ընդունվեց Ներսիսյան դպրոցում սովորելու։ Իր համար առաջին տպավորությունները Թիֆլիս քաղաքում շատ տարբեր են եղել, շատ բուռն են եղել եւ այդ օրերի մասին գրում է, ասում է քեֆ ուրախության դհոլ զուռնայի մի հսկա քաղաք էր Թիֆլիսը ու ամեն անգամ ասում է ես տեսնելով այդ մարդկանց զարմանում էի, թե երբ են հասցնում աշխատել, որ ամեն անգամ իրենք միայն քեֆերի մեջ են լինում։ Ներսիսյան դպրոցի իրենց աշակերտական խմբով լուսանկարն է, իդեպ այս տարիքի միակ լուսանկարն է, որ պահպանվել է եւ մեզ է հասել ու մենք կարողանում ենք պատկերացնել, թե Թումանյանը 15-16 տարեկանում ինչպիսին է եղել։ Զուգահեռաբար կարող ենք տեսնել նաեւ նրա ուսուցիչների լուսանկարները, չափազանց պատկառելի դեմքեր, որոնք հայ մանկավարժության պատմության մեջ իրենց ուրույն տեղ ունենալուց զատ նաեւ թարգմանիչներ էին կամ պատմագիրներ, ինչպես Հովսեփ Ծերենցը, Հայ Վիպասան, Փիլիպոս Վարդանյան, Գևորգ Բարխուդարյան, որոնք նաև եվրոպական գրականության կարկառուն թարգմանիչներ էին։ 16-17 տարեկան էր, երբ որ գրեց իր ավելի մեծածավալ աշխատանքը, ստեղծագործությունը, խոսքը շուն ու կատուն ստեղծագործության մասին է, որ բոլորիս շատ սիրելի է մինչ օրս եւ Թումանյանը իդեպ կանխատեսել էր սրա մասին, ասելով, որ կգա ժամանակ, ես չեմ լինի, բայց իմ շուն ու կատուն կլինի որպես սիրված ստեղծագործություն։ Նաև ճանաչում բերող ստեղծագործությունը եղավ շուն ու կատուն, դեռ չտպագրված Թումանյանն ասում է, որ երբ որ գնում էր հայկական գյուղեր բանահավաքչական աշխատանքների, երեխաները վազում էին ու ասում, որ մեզ մոտ է եկել շուն ու կատուն, փոխարենն ասելու Հովհաննես Թումանյանն է եկել։ Իհարկե շուն ու կատվի ճանապարհը հարթ չեղավ, հայ հրատարակիչներից մեկի Ավետիք Արասխանյանի մոտ տարավ մուրճ ամսագրում տպագրելու, բայց Արասխանյանը հրաժարվեց տպագրել, ասելով, որ որտեղ շուն ու կատուն, որտեղ բանաստեղծություն, այն էլ այս տեսակ վայրենի լեզվով գրված, նկատի ունենալով բարբառային բառերը, որ Թումանյանը որպես նորություն բերում էր գրական ստեղծագործության մեջ, եւ տարիներ անց միայն հրատարակվեց շուն ու կատուն։ Թումանյանի համար Թիֆլիսում շատ հետաքրքիր մի աշխարհ է եղել նաև թատրոնը, այն էլ հայկական թատրոնը,
Իդեպ Կովկասում հայկական թատրոնը թատերական առաջին կենտրոնն էր, որտեղ բեմադրվում էին եվրոպական բարձր որակի ստեղծագործություններ եւ նաեւ հայկական պիեսներ բնականաբար։ Եվ այդ ամենի կենտրոնում Պետրոս Ադամյանն էր իր շեքսպիրյան զանազան դերերով։ Թումանյանի այս դեպքում դեռևս ուշ պատանեկության վաղ երիտասարդության տարիքի Թումանյանի համար թատրոնի այս աշխարհը բացահայտվել է հենց Շեքսպիրի ստեղծագործություններից Համլետի առաջին ներկայացումը, որ ինքը տեսել է, եղել է Համլետը, եւ ասում է հաջորդ օրը ես ինձ արդեն դերասան էի պատկերացնում եւ անգամ փորձեր է արել դերասանական, բավական վաղ տարիքում նաեւ սկսեց ազգային ազատագրական շարժման ճանապարհ անցնել եւ դրա խթանիչ ուժերից մեկը Ռաֆին էր իր հերոսական վեպերով, դեռ երիտասարդ կամավորական ջոկատների գաղտնի խմբակների անդամակից էր Թումանյանը եւ դա կարծեք թե նախանշելու էր այն մեծ հասարակական դերը, որ Թումանյանը իրականացնելու էր ավելի ուշ շրջանում։ Այստեղ կարող ենք տեսնել Թումանյանի անձնական գրադարանի առաջին գրապահարանը։ Մյուսները մենք հետո կկարողանանք տեսնել բնակարանի տարբեր հատվածներում։ Առաջինը, որը ինքը գնել է իր առաջին աշխատավարձով, դեռևս Ջալալօղլիում ուսուցչի տան էր, որ տեսել էր մեծ գրադարան, որ որոշել էր, որ մի օր ինքն էլ է անպայման ունենալու այդպիսի գրադարան, եւ հավաքել էր ահագին գրքեր, գնեց առաջինը, հետո պահարանների քանակը ավելացրել է, 13 գրապահարան ունի, 10,000 կտոր գրքով ամենատարբեր թեմաներով, բոլոր պահարանների ապակիները իր ձեռքով ծածկված են, հատուկ թաքցրել էր, որ իր գրքերը հնարավորինս քիչ տա ուրիշներին, որովհետև մոռանում էր, նրանք էլ չէին վերադառնում եւ կորցնում էր իր համար ամենաթանկ հարստությունը իր գրքերը։ Այս ցուցապահարանում մենք կարող ենք ծանոթանալ արդեն Թումանյանի ամուսնական շրջանը, բավական երիտասարդ է ամուսնացել, 19 տարեկան եւ կինը Մարիամ Մաչկալյանը, որ տան անդադ Օլգային ասում, հետո այդպես էլ Օլգա լայն հանրությանը հայտնի է, 17 տարեկան էր, այդ տարիքում ամուսնացել են եւ հիմք են դրել մեծ ընտանիքի առաջնեկներն են Մուշեղ, Նվարդը եւ Աշխենը, մի որդին էլ գրկում է Համլիկը։ Պիտի ասեմ, որ նրանց ամուսնությունը պայմանագրային ամուսնություն է եղել, թվում է թե նոր բան է այս տեսակ ամուսնությունը, բայց պարզվում է, որ ոչ այդքան էլ այդպես չէ, պայմանն էր ուղղակի, որ Թումանյանը պիտի տիկին Օլգայի հայրացուից հետո փոխարիներ նրան եւ ձեռնադրվեր քահանա։ Եղել է իսկապես այդպիսի մի ընթացք, որ արդեն հաջորդ օրը պիտի Թումանյանը գնար հավատարիմ այս պայմանագրի ձեռնադրվելու քահանա, բայց հանգամանքների բերումով եւ նաեւ միջավայրի իրեն գնահատող մարդկանց շնորհիվ Թումանյանը չի կատարել այդ քայլը եւ դերևս բարեբախտաբար որ չի կատարել։ 1890 թվականին Մոսկվայում լույս տեսավ Թումանյանի առաջին բանաստեղծություններ ժողովածուն, որը բավական հակասական արձագանք ունեցավ, կային մարդիկ, որ ասում էին, որ հերթական ստեղծագործական ժողովածուն է հրատարակվել, այսօր կկարդանք, վաղը կմոռանանք, բայց եղան նաև սրատես մտավորականներ, գիտնականներ, գրականագետներ, ովքեր որ բարձր գնահատեցին եւ ասացին, որ նոր հանճար է ծնվել, որը դեռ մեծ ապագա ունի, եւ այդ գնահատողներից էին Մանուկ Աբեղյանը, Գաբրիել Սունդուկյանը, Լևոն Մանվելյանը եւ հատկապես Ղազարոս Աղայանը, որը չափազանց ոգևորված էր երիտասարդ գրողի ժողովրդական նյութերի նկատմամբ ունեցած մեծ հետաքրքրության եւ հմտության նկատմամբ Եվ նրանց ծանոթացումից հետո Թումանյանի եւ Աղայանի ձևավորվեց բացի գրական դաշտում որպես համախոհների, նաեւ ընկերական շատ մեծ կապ, չնայած տարիքային տարբերության Աղայանը մոտ 30 տարի մեծ է Թումանյանից, բայց կարծեք թե տարեքից ընկերներ լինեն, իսկ ավելի ուշ նաև բացահայտեցին, որ իրենք հոգովել են շատ կապված, այնքան որ Թումանյանը կարող էր օրինակ իր տանը նստած կանխազգալ, թե ինչպես հենց այդ պահին շատ ծանր վիճակում է հայտնվել Աղայանը։
Թանգարանի երկրորդ սրահում մենք կարող ենք ծանոթանալ արդեն Թումանյանի կյանքի ավելի հասուն շրջանում, երբ որ Թումանյանը հասուն երիտասարդ տարիքում էր, բավական ստեղծագործական փուլեր անցած եւ արդեն գրական միջավայրում ինքը հեղինակություններ եւ իր շուրջներ հավաքում հայ միտքը, հայ մտավորականներին, նրա ստեղծագործությունները արդեն դարձել էին ուսումնասիրության առարկա տարբեր մտավորականների համար։ Ռոմանոս Մելիքյանը երիտասարդ կոմպոզիտոր Թումանյանի բանաստեղծությունների հիման վրա գրում էր ստեղծագործություններ, ռոմանսներ, այդ թվում շատ հայտնի Գյոթեի վարդը ստեղծագործությունը, որ ռոմանսի վերածվեց, եւ երիտասարդ գրողները, նոր գրական փորձեր կատարողները որպես Թումանյանին ունեին առաջնորդի, որ մտնում էին այդ գրական դաշտ։ 1903 թվականին հրատարակվեց Թումանյանի երկրորդ ժողովածուն։ Սա թերևս Թումանյանի կյանքում եւ միջև կյանքի վերջ էլ եղավ այն բացառիկ ընտրանին, որի եւ բովանդակային կառուցվածքը ամբողջությամբ Թումանյանը համաձայնեց, որ այդպեսին պիտի լինի, եւ նաեւ շքեղ հրատարակությանը։ Թումանյանը միայնակ չէր կարող անել սա, ինչպես որ իր կյանքում շատ այլ նախաձեռնություններ, իր կյանքում կային մարդիկ, մեկենասներ, հովանավորներ, որոնք մշտապես նրա կողքին էին եւ մի ամբողջ ցուցապահարանում մենք անդրադառնում ենք հենց այս մարդկանց, որոնք Թումանյանի շուրջն են եղել, իր հովանավորները, մշակույթը գնահատող մարդիկ եւ առանձնացողներից է հատկապես Թումանյանի մեծագույն մեկենաս իշխանուհի Մարիամ Թումանյանը, հենց նրա օգնությամբ էլ հրատարակվեց 1903 թվականի ժողովածուն։ Ավելին պիտի ասեմ, որ այս ժողովածուն լույս տեսնելուց հետո իշխանուհին շատ ոգևորվեց Թումանյանի անուշ պոեմով եւ առաջարկեց, որ Կոմիտասը ծնունդ տա անուշ օպերայի, որը ցավոք անավարտ մնաց։ Մյուս հովանավորները Թումանյանի Փիլիպոս Վարդազարյանը, Արիստակես Զարգարյանը մշտապես նրա կողքին են եղել եւ նրանց շնորհիվ Թումանյանը 3 տարի 1900-ական թվականների սկզբերին եղավ Աբբաս Թուման առողջարանում, Բելիք լուչում, Ուրաբելում, Վրաստանի տարածքում գտնվող առողջարաններեն, որտեղ որ այսպես ստեղծագործական բուռն շրջանն է եղել։ Եվ կարող ենք ասել, որ միակ շրջանը, որ Թումանյանը զբաղվել է զուտ ստեղծագործելով, որովհետև դրանից առաջ եւ դրանից հետո հասարակական գործունեությունն այնքան ծավալուն է եղել եւ այնքան Թումանյանը ստիպված է եղել մշտապես դրսում ազգային հարցերով զբաղված լինել, որ իր գնահատականով ինքը նշում էր, թե միջև հիմա ինչ եմ գրած, մի քանի բան էնել ձեռած ոտքի վրա կամ հիվանդ ժամանակ գրելու մի կարգին ժամանակ չեմ ունեցել։ Հենց այս հիվանդ ժամանակը նկատի ունի Աբբաս Թումանյան շրջանը, որտեղ ինքը առողջարանում էր եւ բուժվում էր եւ ստեղծագործում, այստեղ ծնունդ առան շատ բանաստեղծություններ, վերջնական տեսքի բերեց Թումանյանը իր պոեմներից շատերը, Հազարան բուլբուլ ստեղծագործության բազմաթիվ տարբերակներ այստեղ էր ուսումնասիրում, նույն Աղթամարը, Փարվանան, Լոռեցի Սաքոն եւ այլ ստեղծագործություններ այս շրջանի ծնունդ են։ Եվ իսկապես սա գտնված շրջան էր Թումանյանի կյանքում, որովհետև արդեն 1905-6 թվականներին ամբողջ կյանքը հայության փոխվում է, որովհետև հայ-վրացական սահմանում սկսվում են ազգամիջյան բախումներ, հայ-թաթարական բախումները եւ Թումանյանը որպես մեծ հեղինակություն ունեցող անձի ոչ միայն հայերի, այլ կովկասյան այդ ցեղերի եւ այդ թվում նաեւ վրացական իշխանությունների մոտ ինքը հանդես եկավ մեծ խաղաղարարի դերում, բայց քանի որ միաժամանակ վտանգված էր Լոռին, Թումանյանը դարձավ Լոռու պաշտպանը իր թիկունքում ունենալով զորախումբ եւ այդ շրջանում բոլորը հիշում են եւ ժամանակակիցները վկայում են Թումանյանի որպես մեծ խաղաղարարի, որ ջերմակ դրոշակով շրջում էր եւ իր հաշտությունն էր տարածում, բայց միաժամանակ Թումանյանը զինված էր եւ նա պարտադրում էր այդ հաշտությունը եւ խաղաղությունը տարածաշրջանում չափազանց կարեւորելով։ Տարիներ անց կյանքի վերջին շրջանում Թումանյանը անդրադառնալով իր կյանքին հետայաց իհարկե 54 տարիների ճանապարհին ասում էր կյանքում եթե ոչ մի բան գրած չլինեմ, եթե որևէ տող չպահպանվեր կամ չգրեի միայն այն, որը այս շրջանում կարողացա
իրար դեմ մերկացված սրերը պատյան դնել տալ եւ հազարավոր անմեղ մարդկանց կյանքը փրկել, դա ես համարում եմ իմ կյանքի մեծագույն առաքելությունը։ Բայց իհարկե ցարական կառավարության կողմից սա այլ կերպ դիտարկվեց եւ 1908 թվականին Թումանյանը ձերբակալվեց։ Այդ ձերբակալության շրջանում Թումանյանը միակը չէր, 200 եւ ավել հայ մտավորականներ Թիֆլիս քաղաքում մեկ գիշերվա ընթացքում ձերբակալվեցին, որոնց մեջ էր նաեւ Թումանյանը եւ որդին։ Եվ 6 ամիս Թումանյանը անցկացրեց Մետեխի բանտում, այնտեղ լրացավ նաեւ իր ծննդյան 40-ամյակը։ Եվ այս տեղ է, որ ծնունդ առավ երկու ստեղծագործություն, Վայրեջք բանաստեղծությունը, որ իր 40-ամյակին է նվիրված եւ մյուսը Միկաթիլ Մեղր ստեղծագործությունը, որը այսօր մենք կարդում ենք որպես մանկական ստեղծագործություն թերևս, բայց իր խորքում Թումանյանը հավերժական հարց էր դնում որևէ բանից ծնունդ չառնող մեծ պատերազմ, որը հետո ազգեր է կործանում։ Թումանյանի դատավարությունը շարունակվեց 1911-12 թվականներին արդեն Պետերբուրգ քաղաքում եւ բավական երկար ամիսներ տևած դատավարությունից հետո Թումանյանին անմեղ են ճանաչում։ «1899 թվականին Հովհաննես Թումանյանը իր տանը ստեղծում է մի գրական հավաքատեղի, խոսքը Վերնատուն գրական խմբակի կենտրոնի մասին է, Բեբության 50 հասցեում, որովհետև արդեն ընկերները պարբերաբար այնտեղ հավաքվում էին եւ ձևավորվել էր այդ միջավայրը։ Հիմնադրեցին ընկերներով Թումանյան, Աղայան, Լևոնշան, Դերենիկ Դեմիրճյան, Ավետիք Իսահակյան, Նիկոլ Աղբալյան, սրանք հիմնադիր ընկերներն էին իհարկե, Վերնատան, բայց այնտեղ պարբերաբար միանում էին այս խմբին գրական եւ մշակութային ամենատարբեր գործիչներ, ժամանակի մտավորականներ, այդ թվում ոչ միայն արևելյան Հայաստանի մտավորականությունը, նաեւ արևմտյան Հայաստանի, այնտեղ Թումանյանը հյուրընկալեց նաեւ Սիամանթոյին, որը որ Թումանյանի տնից դուրս գալուց հետո շատ տպավորվել էր եւ ասել էր, որ այդ տունը ոչ թե շենքի ամենավերևի հարկում է գտնվում, այլ Աստծո մոտից առաջին հարկում։ Բուռն գրական ստեղծագործական շրջան է եղել մեր մտավորականների կյանքում, նրանք այստեղ էլ որ ծանոթանում էին համաշխարհային գրականության ամբողջ իրադարձություններին, կատարում էին թարգմանական գործեր, շատ բուռն քննարկում, բանավիճում, վերլուծում, այսինքն 10 տարի տևած ընթացքը, որ կար մեկ-մեկ կտրտված, բայց ընդհանուր հաշվով 10 տարի գործեց Վերնատունը, չափազանց բեղմնավոր է եղել։ Բուռն քննարկումներից զատ Վերնատունը ուներ նաև շատ անուշիկ գրական հատված, երեկոների հատկապես, թեյախմության հատվածը, ավելին իրենք անգամ վերնահատիկ ունեին, որ հատուկ թեյի համար թեյի հետ օգտվում էին, կամ օրինակ կին մասնակիցներին անվանում էին վերնանուշներ, որոնք գալիս էին գեղեցկացնելու այդ իրենց երեկոյան մշակութային հավաքույթները։ Վերնատունը առիթ դարձավ եւ հիմքը դարձավ, որպեսզի Թումանյանը հիմնադրի հայ գրողների կովկասյան ընկերությունը։ Եթե Վերնատունը զուտ ընկերական միջավայրի ուրեմն շրջանակում էր, հայ գրողների կովկասյան ընկերությունը արդեն իրավական հիմքով հաստատություն էր, որը կարող էր բարձրաձայնել մի շարք հարցեր կապված մշակութային հարթակի, հատկապես գրողների, հեղինակային իրավունքի, վարձատրման, թարգմանական եւ այլ տարբեր տեսակի հարցեր կազմակերպելու։ Գրվեց հատուկ կանոնադրություն այս ընկերության համար եւ Թումանյանը որպես հիմնադիր ընտրվեց նաեւ խորհրդի կողմից հիմնադիր նախագահ։ Հետագա տարիներին հայ գրողների կովկասյան ընկերությունը իր գործունեությունը լայն մասշտաբների հասցրեց միջև այն, որ օրինակ ցեղասպանությունից մազապուրց եղած հայ որբերին
կարող էր եւ իրավունք էր ունեցել որդեգրելու եւ նրանց հետագա հատկապես ստեղծագործող երեխաների մասին է խոսքը, նրանց հետագա ճակատագիրը ոչ թե տնօրինելու, այլ աջակցելու, որպեսզի կայանա նրան գրական դաշտում։ Եվ հենց Հայ գրողների Կովկասյան ընկերության գործունեության շրջանակում Թումանյանը նաև հայացք նետեց դեպի մեր անցյալի հարստությունները, դրանք տարիների, դարերի փոշուց վերհանելու եւ նորից հանրության սեփականությունը դարձնելու եւ առաջին մեծ նախաձեռնությունը Սայաթ Նովայի անունը նորից հայ հասարակության մեջ շրջանառելու եւ նրա ամբողջ գրական հարստությունը սերունդներին փոխանցելու գործն էր։ Թումանյանը ծաղվերում էր ընտանիքի հետ առողջարանում, երբ որ լսեց առաջին աշխարհամարտի լուրը եւ հաջորդ օրը անմիջապես վերադարձավ Թիֆլիս, իսկ դրանից հետո Էջմիածին։ Մինչ այդ Թումանյանը երկու անգամ հասցրեց միջև ամբողջ ցեղասպանության խիտ ամռանը Էջմիածինի գործունեությունը, երկու անգամ հասցրեց լինել նաեւ Արևմտյան Հայաստանում գաղտնի հանձնաժողովի կազմում էր Գևորգ 5-րդ կաթողիկոսի կողմից կազմված մի խումբ, որոնք պիտի գնային ռազմաճակատ եւ տեղում հասկանային իրավիճակը, որովհետեւ շատ տարբեր լուրեր էր հասնում, այն որ իբրև թե հայ կամավորական ջոկատները պատշաճ չեն, իրենց դիվանագիտությունը վարում ռուսական զորքերի հետ եւ ատարաբնույթ խնդիրներ կար։ Եվ դրա համար անհրաժեշտությունը կար տեղում տեսնելու ամեն ինչ, պահպանվել են Թումանյանի նաև այդ օրերի ճամփորդական երկու օրագրերը, որոնք լուռ վկան են այն իրադարձությունների, որ այդ օրերին տեղի ունեցել Արևմտյան Հայաստանում։ Վերադարձից անմիջապես հետո ամռանը Թումանյանը հուլիս ամսից մինչև ուշաշուն եղավ Էջմիածնում, որքան խնամ մեծ առաքելությունը ստանձնելով, շատ մեծ պատասխանատվություն էր, բայց նաև նա իր մեջ իսկապես գերմարտկային ուժ էր գտել արհավիրքի դեմ պայքարելու եւ փրկելու երեխաների կյանքը, որովհետեւ չափազանց լավատես մարդ իր ազգի կենսունակության նկատմամբ չէր կարող այդ օրերին հուսախաբ լինել եւ փրկությունը ուրեմն առաջնային է երեխաներն էին։ Իհարկե Թումանյանը միայն նրանց ֆիզիկական գոյության մասին չէ, որ մտածում էր եւ փրկության, այլ նաեւ մանուկ հոգու եւ նրանց դաստիարակության։ Թվում է թե այդ սարսափելի իրականության մեջ պետք է դրանք մոռանար կամ մոռացվեին, բայց հերուն նայող մարդը ավելի սթափ է դատում եւ ճիշտ այդ շրջանում 15 թվականին իրար հետևից ծնունդ են առնում Թումանյանի կազմած խաղերը, հայրենագիտական, հայրենաճանաչողական խաղեր, որոնք եւ երեխաների ժամանցը կազմակերպելու միջոց էր եւ նաեւ նրանց ինտելեկտը, գիտելիքը զարգացնելու կամ փոխանցելու կամ հարստացնելու ամենատարբեր տարիքի ավելի քան 10 խաղ, որ այդ շրջանում կազմեց եւ հրատարակեց Թումանյանը։ 1916 թվականին պատերազմական ընթացքը կրկին Թումանյանին հանգիստ չի տալիս, որպեսզի նա ստեղծագործական իր ճանապարհը շարունակի եւ որովհետեւ հնչում է Զորավար Անդրանիկի կոչը, որ ամեն հայ իր ամենաթանկը պիտի նվիրաբերի հայրենիքի պաշտպանության գործին։ Սա բաց կոչ էր հանրությանը, որ Հայաստան օրաթերթում տպագրվեց եւ հաջորդ օրը նույն թերթում Թումանյանը հանդես եկավ իր բաց պատասխանով, ասելով, որ իմ ամենաթանկը իմ երեխաներն են եւ ես անում եմ այդ զոհողությունը իմ ազգի համար, 4 որդիներս ռազմաճակատ մեկնելու եւ դուստրերս գթության քույրեր ծառայելու։ Եւ իսկապես մի քանի օր հետո Թումանյանի որդիները զինվորագրվում են տարբեր հատվածներում, Վանում, Միգդիրում, Բերկրիում եւ այլ հատվածներում։ Մի որդին Արեգը, որ անչափահաս էր, ինքն էլ դիմում է կամավոր եւ ստիպում, որ անպայման իրեն ուրեմն զինվորագրեն եւ ինքը եւս կարողանա մասնակցել հայրենիքի պաշտպանության գործին։ Իսկ աղջիկները մեծերը հիմնականում որպես գթության
պետության քույրեր էին ծառայում։ Եվ այս հատվածում իհարկե Անդրանիկի, Զորավար Անդրանիկի հետ Թումանյանի հանդիպումը, մտերմությունը ավելի վաղ էր եղել, դեռ 1904-5 թվականներից, բայց այս շրջանում նրանց մտերմությունը ավելի խորացավ, ակտիվացավ եւ Զորավար Անդրանիկի համար զարմանքը այնքան է եղել, թե բանաստեղծ մարդը ոնց կարող է տեսակ վարպետությամբ ձի հեծնել, ձիավարել եւ զորախմբի արչեւ առաջ գնալ եւ փորձել պաշտպանության տարածք վերցնել իր հովանու ներքո։ «1919 թվականին լրանում է Թումանյանի 50-ամյակը, չնայած որ Թումանյանը որևէ կերպ չէր ուզում նշել իր ծննդյան հոբելյանական տարեթիվը, բայց ինքնաբուխ ժողովուրդը ամբողջ փետրվար ամսից մինչև ամռանը բարբերաբար նշում էին նրա ծննդյան օրը եւ ինքն էլ ասում էր, չգիտես ինչպես հայտնվեցի մի մեծ տոնախմբության կենտրոնում։ Ինչու Թումանյանը չէր ուզում նշել իր 50-ամյակը, որովհետև նախ հայկական հարցերի լուծումը չէր ստացել եւ բազմաթիվ խնդիրներ կային, դրան զուգահեռ նաեւ Թումանյանը անձնական մեծ կորուստներ ուներ, պատերազմի ընթացքում զոհվեցին Թումանյանի երկու եղբայրները եւ ամենածանր կորուստը, որ 18 թվականի դեկտեմբերին իրեն լուր հասավ, իր որդու Արտավազդի զոհվելն էր, 24 տարեկան երիտասարդ, որը Վանի երկրորդ գաղթի ժամանակ քրդական հարձակումներից զոհվել էր եւ լուրերը նրա մասին շատ տարբեր էին, Թումանյանը դիմում էր տարբեր դեսպանատների, որպեսզի հասկանա իրողությունը եւ բացարձակապես ի վիճակի չէր, բայց կարծեք թե ժողովուրդը եկավ ինքնաբուխ, որպեսզի քաջալերի, ոգևորի եւ նորից նրան դեպի կյանք մղելու տրամադրություն տա։ Եվ իսկապես այդ ինքնաբուխ ոգևորությունը ժողովրդի բավական Թումանյանին թեթևացրեց, շունչ տալ տվեց եւ առատորեն Թումանյանը սկսեց իր քարյակներին ծնունդ տալ խոհափիլիսոփայական բարդ ստեղծագործություններ, որտեղ Թումանյանը 4 տողի մեջ փորձեց խտացված ամբողջ կյանքի փիլիսոփայությունը տալ։ 1920-21 թվականներին մեր պատմության էլի բարդ ժամանակահատված առաջինից երկրորդ հանրապետությունների ստեղծման փուլերում Թումանյանը էլի հասարակական ակտիվ կենտրոնում էր եւ մի անցումի իշխանությունից մյուսի անցման փոփոխության շրջանում էլի նա կենտրոնում էր, որպեսզի հնարավորինս այդ փոփոխությունը լինի առանց արյունահեղման եւ 21 թվականին արդեն Ալեքսանդր Միասնիկյանի հրավերով Թումանյանը եկավ Երևան, իսկ պատճառը եւ առիթը ստեղծված խորհրդային Հայաստանի, այսինքն Հայաստանի երկրորդ հանրապետության ծանր սոցիալական վիճակից հանելու եւ երկիրը կառուցելու ծրագիրն էր։ Եվ Երևանում հիմնադրվեց Հայ օգնության կոմիտեն եւ հանձնաժողովի առաջարկով եւ համաձայնությամբ այդ կոմիտեի նախագահ ընտրվեց Հովհաննես Թումանյանը։ Բոլորը հավաստիացնում էին, որ միայն իր հեղինակությունն է, որ թույլ կտա արտասահմանում գտնվող հայությանը վստահելու այդ օրերի իշխանությանը եւ ցուցաբերելու մեծ աջակցություն եւ դրամական աջակցություն եւ նյութական եւ ապրանքային եւ դեղորայքային ամենատարբեր տեսակի աջակցություններ եւ իսկապես նրանք չէին սխալվում, իսկապես Թումանյանը ուներ այդ մեծ վստահությունը եւ 21 թվականի հոկտեմբերին Թումանյանը արդեն պիտի մեկներ Կոստանդնուպոլիս, որքան էլ ինքը դեմ էր իր մեկնելուն, ասելով որ արդեն կա կառավարություն եւ ժամանակն է որ ես գրականությամբ զբաղվեմ, բայց տեսնելով նաև փողոցում արդեն աշնան շեմին գաղթականների խմբեր, որոնք պիտի ձմեռն անցկացնեին փաստորեն փողոցում, նա իր վճռը փոխում է, տալիս է իր համաձայնությունը եւ մեկնում է Կոստանդնուպոլիս։
Կոստանդնուպոլսում Թումանյանը կապեր է հաստատում Հայ օգնության մարմնի կենտրոնի հետ, որտեղ լինում է շատ կարևոր հանդիպումներ, քննարկումներ, այնուհետև Թումանյանը իր ճամփորդությունը պիտի շարունակեր դեպի Եվրոպա, այնտեղի հայկական համայնքների հետ հանդիպելու, բայց Պոլսում նրա առողջական վիճակը շատ ծանրանում է եւ Թումանյանը ստիպված է լինում հետ վերադառնալ։ Այդ օրերի հանդիպումների շրջանը նաև իր գրական ստեղծագործությունների վերջին իր կենթանության շրջանում վերջին գրքի կազման հրատարակման ընթացքը եղավ։ Խմբագիր Պերպերյանի առաջարկով Թումանյանի մեկ հատոր, մեկ բանաստեղծությունների ժողովածու Կոստանդնուպոլսում հրատարակվեց 1922 թվականին։ Սա իր կենթանության օրոք վերջին ժողովածուն եղավ։ Թիֆլիս վերադառնալուց հետո Թումանյանի կյանքի արդեն վերջին շրջանը ամբողջապես առողջական խնդիրներով շրջան է եղել եւ մարտ ամսին արդեն Թումանյանը 1923 թվականին գտնվում էր Մոսկվայում Օստրոմովի անվան հիվանդանոցում, որտեղ որ անցկացրեց իր կյանքի վերջին օրերը։ Վերջին ստեղծագործությունը, որ Թումանյանը գրել է, Սիրիուսի երաժիշտը բանաստեղծությունն է, որը ծնունդ է առել 14-ամյա հետագայում խոշոր աստղաֆիզիկոս Վիկտոր Համբարձումյանի հետ զրույցից հետո։ Թումանյանի մահից հետո մարմինը տեղափոխվել է Թիֆլիս եւ Թումանյանը հանգչում է Խոճիվանքի հայկական գերեզմանատանը։ Սա թանգարանի ամենախորհրդավոր հատվածներից մեկն է, որովհետև այստեղ ամեն ինչ, նկար, քանդակ եւ այլն, ամեն ինչ ուղղակիորեն Թումանյանին է, նրա ձեռքը դիպչել է այս ամենին, որտեղ հուշային հատվածն է, որտեղ վերարտադրված է Թումանյանի Թիֆլիսյան վերջին տունը։ Ճարտարապետ Աղաբաբյանը հատուկ նախագծեց թանգարանի այս հատվածը եւ դասավորությունն էլ հետո ընտանիքը Թումանյանի պահպանեց դասավորությունների այնպես, որ ամեն անգամ այցելուն այստեղ հայտնվելիս պատկերացնի, որ ինքը եղել է Թիֆլիսում եւ հայտնվել է Թումանյանի տանը։ Երևանյան թանգարանի երկրորդ հարկում Թումանյանի հսկա պատշգամբն է եւ ընտանիքի համար նախատեսված 6 սենյակները, հրաշալի ճաշասենյակը, որտեղ որ Թումանյանը սովորաբար իր հյուրերի հետ հավաքվում էր, բացում էր մեծ սեղանը եւ հյուրասեր մարդը հյուրասիրում էր իր հյուրերին, բայց ասում են, որ Թումանյանը միշտ սիրում էր կրկնել, որ իր ճաշնել է գործ, որովհետև հենց այնպես պատահական բաների մասին չէ, որ խոսում էր։ Եվ իր երեխաներին միշտ ասում էր, հորդորում էր, որ իրենց կողքը լինեն, որտեղ ժամանակի մտավոր միտքներ այնտեղ հավաքված, ասելով, որ իմ տունը ձեզ համար համալսարան եմ դարձրել, կարդացեք իմ գրքերը, լսեք իմ հյուրերին եւ կստանաք այն գիտելիքները, որ որևէ տեղ դուք չեք կարող ստանալ։ Թումանյանների հյուրասենյակը իսկապես եղել է տարածք, որ ճաշասենյակից, ճաշից հետո տեղափոխվել են մարդիկ եւ իրենց գրական քննարկումները եւ բուռն ազգային հարցերը քննարկվել են հենց այս հյուրասենյակում, որտեղ որ Թումանյանը իր հյուրերի հետ ոչ միայն երեկոն, այլ ամբողջ գիշերը հաճախ մինչև լուսաբացն անց էր կացվում։ Հենց այդ հյուրասենյակում է ծնունդ առել նաև Ալմաստ օպերան, որտեղ Ալեքսանդր Սպենդիարյանի հետ այնտեղ հանդիպելիս որոշվեց, որ Թմկաբերդի առումը պիտի դառնա Ալմաստ օպերա։ Եվ Թումանյանի աշխատասենյակը թերևս ամբողջ բնակարանի ամենահետաքրքիր ու նուրբ անկյուններից է, որտեղ որ այցելուի հետ ամեն անգամ մենք էլ շրջելիս ապրում ենք նույն զգացումը, որ հենց նոր է Թումանյան աշխատասենյակից դուրս եկել, որտեղ իսկապես այնտեղ ամեն բան ճիշտ թումանյանական օրերի շնչով եւ տրամաբանությամբ է պահպանված, եւ իր գրասեղանը, եւ պատերին փակցված կտեղները, եւ նաեւ իր գրությունը, որտեղ ինքը հատուկ նշում է. խնդրում եմ չծխել եւ գիրք չխնդրել։ Սա Թումանյան մարդու միակ խնդրանքն է եղել իր հյուրերից։ Մանկասենյակից ցավոք սրտի իրեր չեն պահպանվել, դրա համար այնտեղ հնարավոր է տեսնել Թումանյանի որդիների եւ դուստրերի լուսանկարները, նրանց վերաբերող ցուցանմուշներ, նամակներ միմյանց եւ հայրիկին ուղղված։ Միանուշիկ անկյունն էլ Նվարդի սենյակն է, Նվարդի վարդագույն սենյակը Թումանյանի դուստրերից մեկի, որը հայրիկի հետ շատ կապված է եղել եւ նրա բոլոր ճամփորդությունների ընկերը,
Եվ հենց այս սենյակում թախտին պառկած էր Նվարդին Թումանյանը պատմում էր իր մանկության տարիների պատմությունները, որոնք գրի է առել Նվարդը եւ հետագայում տպագրվել մեկ ժողովածուում, զրույցներ եւ հուշեր ժողովածուում։ Առանձին հատվածով պահպանված է նաեւ Տիկին Օլգայի պատկանող իրերը, դրանք ցուցադրվում են ննջասենյակի հատվածում։ Եվ այսպես ամբողջանում է Թումանյանի տունը, մի տուն, որ ժամանակին Լևոն Շանթիի բնութագրմամբ վանքի է նման, ասում եմ, մենք ամեն անգամ այդքան մտերին, բայց մտնում էինք Թումանյանի տուն, կարծես վանք էինք մտնում էինք եւ այնտեղից դուրս գալիս հոգով մաքրված եւ թևեր առած։